Ամեցեք։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Ինչ սիրուն եք։ Ինչ լավն եք երկուստ էք։ Երկուստ էր շատ-շատ ասասում։ Yeah, I like it too. Վերջի գրամին սախսենց էին հակնվել։ Իսկ ես դուր է գալիս խոր։ Շատ դիկի նման։ Երբեք չէի պատկերացնում, ես ոչ ինձ կսազի։ Դու ավելի լավերն ես ունենալու, խորեն ջան։ Եվ մեծ բեմերում ծափահարությունների ես արժանանալու։ Ու սրանք իմ խոսքերը չեն, Լիլիթինն է։ Բարո ենք։ I'm here. Oh my god. Աշխարհի ամենասիրուն հարսն ես։ Դու էլ աշխարհի ամենալավ փեսը։ Բայց եկ ասում, ես էլ աշխարհի ամենասիրուն հարսի ամենակուլ ախպերն եմ։ Բայց ձերը չես պատճում խորեն։ Աղբերություն։ Աղբերություն։ Բայց մեծ աղբերը ես եմ։ Ոնց ասես։ American Wedding Center ընկերությունը կազմակերպում է հարսանեկան արարողություններ եւ առաջարկում է հետեւյալ ծառայությունները. ֆոտո եւ վիդեո նկարահանում, ծաղկային տոնական ձևավորում, գեղեցկության սրահի ծառայություններ, հարսանեկան զգեստներ, տաքսիդոների մեծ ընտրանի, հրավիրատոմսեր, ճամփորդական ծառայություններ, լիմուզին ծառայություն, հարսանեկան տորթեր, շոկոլադներ եւ տարոսիկներ, catering, սեղանի ձևավորում։ American Wedding Center ընկերությունը կհոգա բոլոր հոգսերը, իսկ դուք վայելեք ձեր կյանքի ամենահիշարժան օրը։